Շնորհակալություն։ Շնորհակալություն հաջորդ հարցի համար Անուշ Քլոյան համեցեք։ Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարցս ուղում եմ կառավարությանը։ Տեղեկություններ կան այն մասին, որ Գյումրիում Ռուսաստանի Դաշնության ռազմական ոստիկանության աշխատակիցների կողմից Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Անատոլի Չետինի առևանգելու եւ 102-րդ ռազմաբազայի տարածքում ապօրինի անազատության մեջ պահելու մասին։ Նշեմ, որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացին գտնվում է հետախուզման մեջ եւ ապաստանել է Հայաստանի Հանրապետությունում զինվորական ծառայությունից հրաժարվելու հիմքով։ Արդյոք սա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկը չի կարող իրեն անվտանգ զգալ։ Արդյոք համարում եք, որ սա Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի աշխատանքի թերացում է, հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետության տարածքում տեղի ունեցել մարդու առևանգում Ռուսաստանի Դաշնության ռազմաբազայի կողմից։ Կարողացել եմ պարզել հետևյալը, որ քաղաքացին 2 օր առաջ փորձել է Զվարթնոց օդանավակայանից մեկնել Հայաստանի Հանրապետությունից, քանի որ հետախուզումը հայտարարված եղել, իրան թույլ չի տրվել եւ հանձնվել է ոստիկանությանը։ Չէ, մի րոպե, հանձնվել է ոստիկանությանը։ Ինձ գոնե նոր այդպես ասցին, ոստիկանությունը, քանի որ հետախուզումը կալանքով չի եղել, ինչ որ պրոցեդուրայից հետո մարդուն ազատ է արձակել, որից հետո հիմա մենք փորձում ենք պարզել իր գտնվելու վայրը։ Այսինքն է ամբողջ պատմությունը։